Բարև ձեզ, սորվա իրադարձությունների տեղեկատվությամբ ուղի եթերում հորիզոնն է, ապրիլի 22-ն է, երկուշաբթի։ Հայաստանի վարչապետը որոշում է ստորագրել Հայաստանի Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովենքից աշխատանքային խմբեր ստեղծելու մասին։ Որոշմամբ հանձնարարվել է պաշտպանության նախարարին, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարին, կադաստրի կոմիտեի ղեկավարին և ազգային անվտանգության ծառայության տնօրենին անհրաժեշտ օժանդակություն ապահովել խմբի աշխատանքներին։ Աշխատանքային խմբերից մեկում ընդգրկվել է նաև Տավուշի մարզի միշակ բնակավայրերի վարչական ղեկավարները և Տավուշի մարզպետը։ Վանաձորում կայացել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստը, որին մասնակցել են կուսակցության լոռու մարզի տարածքային կազմակերպությունների անդամները, մարզպետը, պատգամավորներ, համայնքների ղեկավարներ, կուսակցության վարչության անդամներ։ Վարչապետն անդրադարձել է նաև սահմանազատման գործընթացին։ Ես անդադար ասում եմ, ասում եք քաղաքացիական օրակարգ, մենակ ասում եք ու անդադար կրակոցներ, անդադար զոհեր, ոչ մի պոզիտիվ իրադարձություն տեղի չի ունենում, և ես ուզում եմ ընդգծեմ, որ վերջին 5 ամսում մեզ հաջողվել է երկու շատ խոշոր իրադարձություն ունենալ քաղաքացիական օրակարգի համատեքստում։ Մեկը Գևիների ազատ արձակումն է 32, իհարկե ցավոք մենք ոչ բոլոր Գևիները մենք վերադարձվել, բայց դա շատ խոշոր իրադարձություն է։ Մենք էլ այդ բաները չենք ասում, որովհետև չենք արձանագրում, չենք գնահատում, որովհետև միտեք ինչ, որովհետև մտածում ենք, հա, մեր պարտականությունը, ոչ երկրի շարունակին ծանոթանալ, որ մեր գերեվարվա դերպայները վերադառնան։ Բայց ես ի վերջո խորհրդարանում քննարկման ժամանակ, որովհետև մեր հարգելի ընդդիմադիրները բարձրացնում էին անընդհատ հարցերը, ասի նկատեցի, որ ոչ մեկ չհիշեց, որ մեր խորհրդարական մեծամասնությունը համեստությունից է, որովհետև չեն սիրում դեմ բանը շեշտել, ասել, հայտես եկես է, իսկ ընդդիմությունը չգիտեմ ինչ, ոչ մեկ չէ, բայց 32 ամիկի կյանքի մասին է, չէ, խոսքը 32 գերբարի մենք երեկվա համաձայնություններ, ձեզ սա ուզում եմ, մենք ճիշտ արձանագրենք։ Իրականում հիմա նույն Կիրանց գյուղում, նույն Ոսկեպար գյուղում հլվոր տենց, այսինքն Կիրանց գյուղում, այսինքն որոշակի խնդիրներ են ծագել, այնտեղ ճանապարհի հարց պետք է լուծենք, այնտեղ չեմ բացառում, որ տների հարց լուծելու անհրաժեշտություն լինի, պարոն Սանոյան, 4-5 մաքսիմում, հա, կամ չկինեմ, եկեք ավելի քիչ, եկեք քիչ ասենք, հարցը դա չի, և մենք կենտրոնանում ենք այս խնդրի վրա, որը այո, եկեք չմոռանանք Իրանց խոշորացած համայնքն է, Իջևանի ծննդավայրն է, ես այն օրը Իրանցի ժողովրդին ասեցի, որ ես Իրանցի անտառներում հարյուրավոր անգամներ եղել են, եթե ոչ հարյուրավոր տասնյակ անգամներ եղել են։ Վերջին անգամը միշտ է, որ ես ընդեղ պաշտոնական եմ գրում, վերջին ամառը ընտանիքիս հետ, ընդեղ շատ լավ գիտեք արգելոց կա, շատ լավ տարածքներ են, և նկատել եմ դրանք ինձ հարազատ է, բայց ես ինձ սկզբունքը հեսա, որ Հայաստանից անգացած տեղ ինձ համար ինքան հարազատ է, ինչքան ծննդավայր է, բայց տեսեք ընդեղ խնդիր ծագել է, բայց Հայաստանի մասշտաբով մենք ֆունդամենտալ խնդիր ենք լուծել։ Ըստ էության կարող ենք ասել, որ սա երեկվանը Ադրբեջանի և Հայաստանի, բայց իրական քաղաքական փոխադարձ ճանաչման շատ կարևոր ակտ է երեկտեղի ունեցածը, և մենք պետք է սրա քաղաքական նշանակությունը գնահատենք, որովհետև այո, այն հորետեսությունը, որ և մենք ունենք և բոլորը ունենք խաղության օրակարգի կապված, ինքը առարկայանալու, մի սուարում ստանալու շանս ստանում։ Բայց էլի ուզում եմ մենք արձանագրենք, որ հեշտ չի ունենում, դա մի գործընթացա, որը պետք այ անընդհատ ժամանակազատման գործընթացում պետք է այսպիսի հարցեր ծագելու են անխուսափելիորեն, և մենք պետք է քաղաքական կամք ունենանք, գնանք և լուծենք խնդիրը։ Եվ էլ եմ ասում, շատ կարևոր է, որ մենք որպես Հայաստանում կառավարող կուսակցություն
արձանագրենք, թե ինչ հիշում ենք մեր նախաձեռնող խմբի ֆորմատներում, այս խոսակցությունը սկսվեց հենց դրանից, որ ասում են, լավ, ո՞րն է մեր առաքելությունը, մենք պետք է ֆիքսենք մեր առաքելությունը, մենք պետք է արձանագրենք մեր առաքելությունը և այդ առաքելության զգացումն է, որ պետք է մեզ միավորի որպես խոսակցության անդամներ։ Եվ ես ուզում եմ արձանագրել նորից, որ մեր առաքելությունը ինքն հետևյալն է, ես այս գործողությունը անդամ եմ և լավ, որ մեր առաքելությունը այդ Հայաստանի Հանրապետությունը որպես ինքնիշխան, ազատ, զարգացած, կայացած և անվտանգ պետություն կայացնելն է։ Եվ այս առաքելությունը պատմական առաքելությունն է, որոշակյալ առաքելությունն է, առաջնորդել մեր ժողովրդի պատմական Հայաստանի հոգեբանությունը, իրական Հայաստանի հոգեբանությունը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն այսօր կառավարության շենքում հանդիպում կունենա Տավուշի մարզի միշակ բնակավայրերի վարչական ղեկավարների հետ։ Այս մասին են հայտնում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից, անդրադառնալով Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման վերաբերյալ պայմանավորվածության դեմ բողոքող գյուղացիների տարածած այն տեղեկությանը, թե ապրիլի 22-ին սպասում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ հանդիպում։ Մհեր Գրիգորյանը որևէ հանդիպումից չի հրաժարվելի սկզբանե պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ հանդիպումը կայանալու է այսօր կառավարության շենքում, հայտնել են գրասենյակից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարճաժամ կետերանը կարում կկարողանան անձամբ քննարկել տարբեր հարցեր, այդ թվում ռուս սահմանապանների հեռանալու հարցը, ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Պեսկովը։ Ավելի վաղ Փաշինյանը խոսել էր Ադրբեջանի սահմանակից Տավուշի մարզում ռուս խաղաղապանների ներկայության հետ կապված իրավիճակի փոփոխության մասին։ Կրկին ազդանշաններ չեղան այս առումով։ Մենք ակնկալում ենք, որ կարճաժամկետ հեռանկարում նախագահ Պուտինը և վարչապետ Փաշինյանը հնարավորություն կունենան քննարկել այդ, իսկ անհրաժեշտության դեպքում նաև այլ հրատապ հարցեր, ասել է Պեսկովը մեկնաբանելով Փաշինյանի հայտարարությունը։ Մոսկվայում է Ադրբեջանի նախագահ, Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներ Պուտինը և Ալիևը Կրեմլում կքննարկեն երկու երկրների հարաբերությունները։ Այս մասին է ասել մամուլի քարտուղար Պեսկովը։ Նա հիշեցրել է, որ Մոսկվան Բաքվի երրորդ կարևորագույն առևտրային գործընկերն է Իտալիայից և Թուրքիայից հետո։ Միջազգային անցուդարձը ներկայացնենք տեսաշարով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը 3 կեսօրին հայտարարել է, որ ռուսական զորքերը գրավել են Դոնեցկի մարզի Բոգդանովկա գյուղը, իսկ առավոտյան Սևծովյան նավատորմի նավը Ղրիմում ենթարկվել է հրթիռային հարձակման, որը հետ է մղվել, հայտնել է Սևաստոպոլի նահանգապետը։ Իսկ Ուկրաինայի հարավային պաշտպանական ուժերը իրենց հերթին հայտնել են, որ Օդեսայի մարզում գիշերային հարձակումը հետ մղելիս 5 անոթաճու թռչող սարք են խոցել, տուժածներ չկան։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին շնորհակալություն է հայտնել ԱՄՆ կոնգրեսին Կիևին բազմամիլիարդանոց նոր օգնություն հատկացնելու վերաբերյալ որոշման համար։ Այս օգնությունը կամրապնդի Ուկրաինան և ուժեղ ազդանշան կուղարկի Կրեմլին, որ այն չի դառնա երկրորդ Աֆղանստան։ 3 ամերիկյան NBC News հեռուստալիքի եթերում ասել է Ուկրաինայի ղեկավարը։ Ապրիլի 20-ին ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատը, որտեղ գերակշռում են հանրապետականները, մի քանի ամիս տևած արճակատումից հետո հաստատել է Ուկրաինային օգնության լայնածավալ փաթեթը մոտ 61 միլիարդ դոլարի չափով։ Օրինագծին կողմ է արտահայտվել 311 կոնգրեսական, դեմ է քվեարկել 112 հոգի։ Զելինսկու խոսքով այս օգնությունը կարող է փրկել հազարավոր կյանքեր։ Պաղեստինյան քաղաքացիական պաշտպանության բրիգադները Գազայի Խան Յունիս նահանգում գտնվող Նասեր բժշկական համալիրի զանգվածային գերեզմանից դուրս են բերել 180 իսրայելական զորքերի տարածքից հեռանալուց հետո։ Զոհվածների թվում կա առնվազն 18 երեխա։ Իր հերթին ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատը 26 միլիարդ դոլարի ֆինանսավորում է տրամադրում Իսրայելին Գազայի դեմ պատերազմի և Իրանի հետ լարվածության ֆոնին։ Հոկտեմբերի 7-ից ի վեր Գազայի վրա իսրայելական հարձակումների հետևանքով առնվազն 34,097 պաղեստինցի է զոհվել և 76,980-ը վիրավորվել։ Իսրայելում զոհերի թիվը հասնում է 1,139-ի, տասնյակները դեռ գերի են Գազայում։ Իրաքի անվտանգության 2 աղբյուրներ Reuters լրատվական գործակալությանը հայտնել են, որ 3 առնվազն 5 հրթիռ է արձակվել հյուսիսային Իրաքի Զումարիից Սիրիայի հյուսիսարևելքում գտնվող ամերիկյան ռազմաբազայի ուղությամբ։ Դա տեղի ունեցել Իրաքի վարչապետ Մուհամեդ Շիա ալ-Սուդանիի ԱՄՆ կատարած այցից 1 օր անց, որտեղ նա Սպիտակ տանը հանդիպել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ։ Ամերիկացի պաշտոնյան, ով իր անունը չի հրապարակել, ասել է, որ ավելի քան 5 հրթիռ է արձակվել Իրաքի Սիրիայի Ռումալիում կոալիցիայի բազայի վրա գտնվող զորքերի ուղությամբ, սակայն ԱՄՆ-ի անձնակազմը չի տուժել։ Պաշտոնյան դա անվանել է չհաջողված հրթիռային հարձակում։
Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն խոստացել է պայքարել երկրի բանակի նկատմամբ ցանկացած պատժամիջոցի դեմ։ Ըստ Ռոյթերսի տեղեկություններ էին տարածվել, որ ԱՄՆ ծրագրում է դադարեցնել օգնությունը Իսրայելի պաշտպանության բանակի ստորաբաժանումներից մեկին։ Ավելի վաղ Axios լրատվական հարթակը, վկայակոչելով իր աղբյուրներին, հայտնել էր, որ ԱՄՆ-ի թիրախում կլինի Իսրայելի Նեցզա Եհուդա գումարտակը, Հորդանանի գետի արևմտյան ափին մարդու իրավունքների ենթադրյալ խախտումների համար։ Եթե որևէ մեկը կարծում է, որ իրենք կարող են Իսրայելի պաշտպանության բանակի որևէ ստորաբաժանման նկատմամբ պատժամիջոցներ սահմանել, ես դրա դեմ կպայքարեմ իմ ամբողջ ուժով, ասել է Նեթանյահուն։ Պատժամիջոցներն ըստ Axios-ի աղբյուրների թույլ չեն տա, որ գումարտակը եւ դրա անդամները ստանան Վաշինգտոնի ռազմական աջակցությունը կամ վերապատրաստում անցնեն ԱՄՆ-ի կողմից։ Հյուսիսային Կորեան բալիստիկ հրթիր է արձակել, այս մասին հայտնել է Ճապոնիան։ Ճապոնական կողմի պնդմամբ հրթիրը թռիչքի մեջ է եղել 7 րոպե եւ այն ընկել է Ճապոնիայի տնտեսական գոտուց դուրս։ Սա այս տարվա ընթացքում Հյուսիսային Կորեայի կողմից 4-րդ բալիստիկ հրթիրի արձակումն է։ Վերջին անգամ Հյուսիսային Կորեան բալիստիկ հրթիր է արձակել ապրիլի 2-ին։ Իր հերթին Կորեայի կենտրոնական լրատվական գործակալությունը հաղորդել է նոր միջին հեռահարության հիպերձայնային սահող մարտագլխիկով հրթիրի հաջող փորձարկման մասին։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Թուրքիայի ներքին և արտաքին քաղաքականության էներգետիկ ու ռազմական ոլորտների զարգացումներում ինչ են արձանագրում, որոնք ըստ փորձագետների Էրդողանի կառավարման տարիներին այլ ընթացք ունեն։ Նրա ներքին և արտաքին քաղաքական հաշվարկներն այլ տրամաբանության մեջ են։ Մոտ 300 գիտական ու վերլուծական հոդվածների հեղինակ թուրքագետ Հայկ Գաբրելյանն իր 5 հադորանոց ժողովածուներից առաջինում անդրադարձել է քրդական խնդրին, իսկ երկրորդում կարևոր շեշտադրումները Էրդողանի հին Թուրքիայի դեմ պայքարի վերաբերյալ են։ Վերջինի շնորհանդեսը տեղի է ունեցել ժուրնալիստների ասպարեզ ակումբում։ Այսօրվա Թուրքիային աշխարհը նույնացնում է հակասական կերպարով ու կտրուկ քայլերով Էրդողանի հետ։ Թուրքիայի ներքաղաքական ու արտաքին քաղաքական հարցերը այս համատեքստում է դիտարկել թուրքագետ Հայկ Գաբրելյանը, որոնք ներկայացնում է գիտական աշխատությունների ժողովածուներով, դրանցում անդրադառնալով նաև մինչ օրս Թուրքիայում կատարված դեպքերից հետո անհայտ մնացած բազմաթիվ հարցերի, հիմնականում գիտական, վերլուծական կամ փորձագիտական տեսանկյունից։ Պետք է հասկանանք, որ մեր արևմուտքում կա պետություն, լուրջ պետություն, որը շատ կարևոր դերակատարություն ունի ինչպես աշխարհի մասշտաբով, այնպես էլ մեր կյանքում, և 44-օրյա պատերազմը նաև դա ցույց տվեց, և ուրախ եմ, որ Հայաստանում կան թուրքագետներ, որոնք Թուրքիային անդրադառնում են հենց այդ տեսանկյունից։ Եվ անհերքելի են ապացույցները Արցախյան 44-օրյա պատերազմում Թուրքիայի ուղիղ մասնակցության։ Թուրքագետն իր հեղինակած առաջին երկու կրքերում առանձնացնում է Հայաստանի արևմտյան հարևանի ներքաղաքական հարցերը, քրդերի խնդիրը, համապետական ու տեղական ընտրությունները, ռազմական ոլորտի բարեփոխումները եւ այլն։ Էրդողանը որպես հեղափոխական առաջնորդ, այսպես ասենք, ստեղծում է նոր Թուրքիա։ Հեղափոխական առաջնորդները սիրում են կոտրել կարծրատիպերը, ոչնչացնել, այսպես ասած, ամեն ինչ և զրոյից ստեղծել նոր պետություն, և ինքը 2002 թվականից սկսած ստեղծում է Թուրքիա, այսպես ասած, նոր Թուրքիա, ի հակադրություն հին Թուրքիայի, իսկ հին Թուրքիան ստեղծել է, ինչպես գիտենք, Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը։ Եվ վերջին տարիներին Էրդողանը Թուրքիան վարում է Աթաթուրքին մոռացության մատնելու, նաև վարկաբեկելու քաղաքականություն։ Աթաթուրքի քաղաքական ժառանգությունը մոռացության տալով նոր Թուրքիա կերտելու գործընթացը արդիական թեմա է նաև այսօր։ Եվ այդ համատեքստում չափազանց կարևոր է հասկանալ ժամանակակից Թուրքիայի ներքին ու արտաքին քաղաքական իրողությունները, կարծում է թուրքագետը։ Թուրքիան տարածաշրջանի ազդեցիկ երկրներից մեկն է, ուստի նրա ներքին զարգացումները պետք է մշտապես Հայաստանի ուշադրության կենտրոնում գտնվեն։ Երբ որ դու ճանաչում ես լիդերին, նրա արմատները, նրա հայացքները, անգամ նրա ծնվելու և մանկության տարիներին կամ նրա վաղ քաղաքական կարիերայի տարիների մթնոլորտը, դու արդեն շատ բան կարողանում ես հասկանալ, թե ինչպես է նա անելու, ինչպես, երբ, ոնց է վարվելու, հատկապես նաև սիմվոլիկայի գործոնը հաշվի առնելով։ Այնպես որ երկարամյա այս բռնապետները, այսպես ասած, մեր տարածաշրջան, որ ինքը միակը չէ, մի կողմից նվեր են վերլուծաբաններին ավելի հլավ, ավելի հեշտ հասկանալու, թե ինչ կարելի է սպասել այդ անձանցից։ Ըստ բանախոսի, Թուրքիայում տեղի ունեցող ներքաղաքական զարգացումները ճիշտ ընկալելը ռազմավարական նշանակություն ունեն Հայաստանի համար, քանի որ այնտեղ տեղի ունեցող ներքաղաքական իրավիճակները մեծապես կապված են արտաքին քաղաքական զարգացումների հետ ու որոշ դեպքերում անգամ վճռում արտաքին հարաբերությունները։ Թուրքիան այսօր ուժգին աջակցում է Ադրբեջանին, և Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը շահկապում է Ադրբեջանի հետ ունեցած խնդիրներով։
Հայաստանն այսօր Թուրքիային հետաքրքիր է որպես տարանցիկ երկիր, իսկ ադրբեջանական միլիարդավոր դոլարների հասնող ներդրումներն ըստ բանախոսի Թուրքիայում մեծ դեր ու ազդեցություն են թողնում։ Իրենք Թուրքիա շատ պրագմատիկ են, իրենք նայում են Ադրբեջանը, իրենց շատ ավելին կարող է տալ, թե Հայաստանը, եւ իհարկե պատասխանը ակնհայտ է։ Հայաստանը ըստ էության նրանց մեծ հաշվով հետաքրքիր է բացառապես թերևս միայն տարածքի առումով, եթե իրեն կարողանան Հայաստանի տարածքից դուրս գալ դեպի Ադրբեջան եւ ապա լայն իմաստով դեպի Միջին Ասիա, բայց իրենք տեսնում են, որ Ադրբեջանը դա թույլ չտալու համար, Հայաստան-Թուրքիա սահմանը փակ պահելու համար արդեն 15 տարի է, որ խոշոր գումարներ է վճարում, հիշենք Ցյուրիխյան գործընթացը, այսինքն ինքը իր բազմամիլիարդ ներդրումներով Ադրբեջանը թույլ չի տալիս, որպեսզի Թուրքիան Հայաստանի հետ սահմանը բացի։ Եվ որպեսզի պատկերացնեք, թե ինչ մասշտաբի օգուտներ է Ադրբեջանը տալիս, ես ասեմ, որ օրինակ Ադրբեջանը Թուրքիայում կառուցել է Թանապ կամ Անդրանատոլական գազատարը 1850 կիլոմետր երկարությամբ, որը համարվում է մերձավոր արևելքի ամենաերկար գազատարը, եւ որի ներդրումը կազմում է մոտ 7 միլիարդ դոլար։ Ըստ էության, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում Թուրքիայի տեսանկյունից այլևս որևէ խնդիր չկա, նշում է բանախոսը։ Ադրբեջանը հայտարարում է, որ Արցախյան խնդիրը լուծված է, իսկ հայոց ցեղասպանության և Կարսի պայմանագրի թեմաները Թուրքիայի համար արդեն կորցրել են արդիականությունը։ Փոխարենը Թուրքիայում այսօր չափազանց մեծ խնդիր է համարվում քրդական հարցը։ Հիմնականում արևմտյան Հայաստանի տարածքները զբաղեցրած քրդերն իրենց մեծամասնությամբ եւ ինքնիշխան լինելու համար մղվող համառ պայքարով գլխացավանք են դարձել թուրքական իշխանությունների համար։ Անգամ կան կանխատեսումներ, որ 2037 թվականին Թուրքիան կարող է հավասարվել թուրք եւ քուրդ բնակչության թիվը, եւ քանի որ քրդերի մոտ ծնելության տեմպերը ավելի քան 3 անգամ մեծ են, քան Թուրքիայի մոտ, ապա քրդերը տեսականորեն հնարավորություն ունեն ապագայում դառնալ մեծամասնություն Թուրքիան։ Թուրքիայի ներքին ու արտաքին քաղաքականությունը նոր ժամանակաշրջանում է, եւ այս երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացներն ու միջազգային հարաբերություններում նրա գործողությունները հետևողական դիտարկելու պատճառներ ունեն։ Թուրքագետի հեղինակած հնգահատոր ժողովածուի մյուս 3 գրքերի նյութերը, որոնք հասանելի կլինեն մինչև տարեվերջ, 21-րդ դարի Թուրքիայով հետաքրքրվողների համար ուսումնասիրությունների կարևոր ձեռնարկ կարող են դառնալ։ Մարինե Տերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկվել է Հայաստանի կենտրոնական դրական հանձնաժողովի 2022-ից 23 թվականների գործունեության մասին հաղորդումը։ Այն ներկայացրել է կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահ ԱՊԱ Վահագն Հովակիմյանը պատասխանել հանձնաժողովի անդամների հարցերին։ Մի նոր առաջություն եղավ 2022-ի համար, որ իմ ընտրություններում առաջին անգամ տեսանակարման եւ միաժամանակ կա համացանցային հեռարձակման հնարավորություն եղավ ընտրությունների ընթացքի եւ ամփոփ արդյունքների ամփոփման ժամանակ։ Հարցը հետեւյալն է, մենք պատրաստվում ենք հաջորդ իմ ընտրությունները եւս նման կերպ կազմակերպել։ Քանոր սա նաեւ օրենսգրքում, ընտրական օրենսգրքում այլևս ամրագրված է, ես միշտ լինելու է, ավելին, քան որ ընտրական օրենսգրքով այդ կազմակերպման պարտականություն դրված է կառավարության վրա, իսկ ես գիտեմ, որ կառավարը, այսինքն անհրաժեշտ օրինակ տեսախցիկները ամեն ինչ, ասենք, տեղադրվել է Երևանում, հանվել է, պայստավորվել է, ու ասեմ, ça ուղակի հետո գնահատվում, թարմացվում, ի՞նչ գիտեմ, ասենք դե ժամանակի ընթացքում հնարավոր է, որ ինչ որ, բայց անթադ այդ ամբողջ, ասենք ասած, հնարավորությունը կա, եւ այսուհետ միշտ համամասնական ընտրակարգով բոլոր ընտրությունը կլինի համապետական, թե թիմ բոլորը այդ օնլայն հեռարձակումը ռեալ ժամանակում ապահովել է։ Մենք չենք պատրաստում ասել ընդհանրապես թվային քվեարկության, այսինքն որպեսզի թղթից հրաժարվենք ընդհանրապես, մեկ դիվանագետների պարագայում արդեն ունենք նման փորձառություն։ Ասենք որ բոլոր են երկրները, որոնք որ անցել էին թվային բացառապես թվային քվեարկության, կամաց-կամաց հետ են վերադառնում թղթային։ Թվային քվեարկությունը մի հատ մեծ թերություն ունի, երբ որ կա վիճարկում, հնարավոր չի ապացուցել։ Այսինքն, երբ որ չկա թուղթը եւ որևէ քաղաքական ուժ, ասում են, որ ընտրությունները կեղծվել են, եթե չկա թղթային հենքը, վերջ, այլևս, այսինքն այդ կասկածը մնում է չփարատված։
Երեք առավոտյան Գյումրիի կենտրոնական հրապարակում ամենաբանուկ հատվածում Մերսեդես Մագնիշի ավտոմեքենայի վարորդը հատելով հետիոտային անցումը հայտնվել էր Գյումրիի քաղաքապետարանի աստիճաններին։ Պարզվում է, այս քայլով նա իր բողոքն էր եկել հայտնելու ու պահանջում էր հանդիպում Գյումրիի քաղաքապետի հետ։ Բողոքավոր քաղաքացի մեքենայում եղել է մենակ։ Պարեկային ծառայության աշխատակիցները սահմանազատել են տարածքը։ Մարզի ոստիկանապետի և պարեկային ծառայության գումարտակի հրամանատարի զրույցներից հետո քաղաքացին իջել է մեքենայից ու տարվել է ոստիկանության բաժին։ Արարքի հանգամանքները պարզվում են։ Ըստ նախնական տեղեկությունների, նա Գյումրիի կոմունալ ծառայության ժամանակավոր պաշտոնակատար Արտավազդ Ոսկանյանի ազգականն է։ Խնդիրը, որն անձնական բնույթի եղել, կապված է Մուշ թաղամասում գտնվող հողատարածքի հետ։ Ավելի ուշ դեպքի շուշ պարզաբանները տվել քաղաքապետ Վարդգես Սամսոնյանը լրագրողների հետ ունեցած չփազրույցում անելով կոշտ հայտարարություններ։ Կադապարջելի, ով ուզում է լինի, ինչ ուղի ուզում է անձազեղնի, չի կարելի ոտնցկություն ունենել Գյումրու քաղաքապետարանի շենքի, պետության, ազգաբնակության վրա, որն որ անընդունել է իմ համար, չի կարելի։ Օրենքի ամբողջ խստությամբ պատասխան տա, ով ուզում է լինի, որ նման արադավոր երևույթ հանկարծ մեկը չփորձի կրկնել։ Շնորհակալություն եմ հայտնել սպարակների ծառայության օպերատիվ նման ուսմանը, որը եթե այս մարդիկ չլինեն, կարող է հետևանքները ավելի դառը լինել։ Մարդկանց կարողանար այդ քշելու ընթացքում քսեր ասպիտակ։ Ինչ ուզում է լինի, ժողովուրդ ջան։ Չի տալիս իրավունք, ոչ շփվել են, բոլորը դեռ շփում են։ Իրավունք չի տալիս մեկին, որ կուզենա այսպես ինչ որ երևույթ տա։ Ինչ ուզում է լինի։ Ինչ պահանջ էր ներկայացնում։ Ժողովուրդ ջան, պահանջը ես դիշեր ցերեկ ազատ ընտունելություն անում եմ, փողոցով զբոսնում եմ, թող կան մոդենան այդ իրանց խնդիրը բարձրացնեն, ուզում եմ տանք, ինչու՞ ասնես ոչ։ Չի արտարացում ոչ մի բան, ժողովուրդ ջան։ Հիմա նույն երևույթը կարող է լինի Երևանում, Վանաձորում, Երևանում եղավ, այն խամերը լավ ընդեղ երես։ Իմ շատ ամբողջ խստությամբ լիներ, որ ավելի ուրիշ տեսը չկրկնվեր։ Հիմա ես էլ ամբողջ օրենքի խստությամբ պատասխան եմ։ Չի կարող նման բան անել։ Դու ինչ կուզես ասել, ժողովուրդ ջան։ Հիմա ով ինչ տարածքի խնդիրներն կան գիրա վրա ելնի։ Բերեք քենը ելնի իրար վրա ելնի, քշեն գիրա սպանեն։ Հա։ Այսինքն հողահատկացում չի արվել իրեն։ Հողահատկացում անել, չանել, նման արտարածում չի առաջ գնում։ Բերեք չգնանք այդ տար, ժողովուրդ ջան։ Չի արտարածում նման երևույթ։ Մենք դադարապարտիկ բոլորը իրար են, բոլորս իրար են։ Որ նման երևույթներ տեղի չունեն։ Հետևողական ենք լինելու մենք, որ ով որ ելել է պատասխան տա։ Եղավ կամ տա։ Անփորձան քաղաք։ Ամեն ինչ չի ստացվել, այդ մարդու եղբայրն է, եղբայրը։ Դոմիքսը բուզա ախպես ելնի դի պատասխան տա, ինչու՞ ասում ես։ Այժմ լրացի եւս սպառվացեց, անթացեք նորությունների ժամը 20-ին։